նա ով եկել է սովորելու, նա պետք է հնարավորություն ունենա սովորելու, նա ով չի եկել սովորելու, նա ով եկել է բնակարան ձեռք գցելու, ինքը շատ արագ դուրս ավանալու պրոցեսից. Այսինքն բոլոր նրանք, ովքեր գնում են սովորելու, բուհ ընդհանրապես պետք է գնալ սովորելու. Հայաստանում ցավոք սրտի այդ բանը միշտ չի որ կա, ասենք բուհ գնում են ամենատարբեր բաների համար. Բուհ պետք է գնալ սովորելու համար, եւ նրանք, ովքեր ռազմաուսումնական հաստատություն կգնան սովորելու համար, կսովորեն, այստեղ շատ կարևոր է նաեւ այս երկրորդ կողմը նայել, որովհետեւ կարող մարդիկ գան սովորելու նկատառումով, պարզվի մենք չունենք իրենց սովորեցնելու ենթակառուցված մասնագետներ, ծրագրեր եւ այլն, եւ այդպես շարունակ։ Սա երկկողմանի պրոցես է, եւ մենք պետք է կրթական միջավայր ապահովենք ռազմաուսումնական հաստատությունում եւ ընդհանրապես կրթական ոլորտում։